Բարի լույս, ուղիղ եթերում աշխատանքն է սկսում ժամը լրատվականը։ Գիշեր հակառակորդը դարձյալ խախտել է հրադադարի ռեժիմը, հատկապես լարված է եղել Արցախի հյուսիսային ուղղությամբ, որտեղ պաշտպանության բանակը ունի մեկ զոհ, կան վիրավորներ։ Այս պահին վերջին նորություններով Ստեփանակերտից միանում է Դավիթ Սարգսյանը։ Բարի լույս, Դավիթ, ադրբեջանական կողմը չի պահպանում կրակի դադարեցման համաձայնությունը։ Ինչպես է անցել գիշերը սահմանին։ Բարի լույս, Սերնան, գիշերը սահմանին լարված է անցել վարության հետ, որոնց հետ դեռ բանակցությունները, այլ ճիշտ հանդիպումը դեռ տեղի չի ունեցել։ Էռնան։ Շնորհակալություն, Ստեփանակերտից իմ գործընկեր Դավիթ Սարգսյանն էր։ Շարունակում ենք թողարկումը։ ԵԱԿ-ի Եվս մեկ լուր Արցախից՝ հատուկ նշանակության ջոկատ ադրբեջանական։ Առավոտյան թողարկման համար նախատեսել ենք այսքանը, նոր լուրերով կհանդիպենք ժամը 12-ին։ Մինչ նոր հանդիպում։ Ների անունները։ Այս եւ այլ թեմաների մասին առաջիկա րոպեներին։ Բարի կեսօր, ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում ժամը լրատվականը։ Այս գիշեր Նայիրի Մուրադյան, Միքայել Թումանյան, ժամը լրատվական, Արցախ։ Այս ժամի համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք ժամը 14-ին, մինչ նոր հանդիպում։ Բարի օր, ուղիղ եթերում աշխատանքն է շարունակում ժամը լրատվականը։ Հայաստանի նախագահ հինգշաբթի ուշ։ Այս ժամի համար այսքանը, Աստված պահի ու պահպանի Հայաստանն ու Արցախը։